այստեղ մեր սեղաններին։ Պետք է խնդրեմ, որպեսզի ներկայացնեք, ինչ է իր մեջ ներառում եւ որտեղ կարող է կիրառվել։ Շատ լավ։ Ես մինչև անցնել է բուն հարցի պատասխանին, մի քիչ կշեղվեմ ու կասեմ շնորհակալությունների մեծ շարք, նշվեց Ավետի անունը, բայց նաև ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր հեքիաթի հեղինակին, ով այստեղ է, Անի Աղաջանյանին, կխնդրեմ ծափահարել։ Մեծ մասը հավասար են իհարկե իրենք, դասական երաժշտությունն ու հեքիաթի միաձուլումն են, որովհետև հենց հեքիաթի լեզվով խոսում ենք երեխաների հետ, փորձում ենք իրենց հասցնել դասական երաժշտության հնչյունները, սովորեցնել իրենց լսել, գնահատել գեղեցիկը և կարծում եմ հենց դրանում էր ամբողջ հաջողությունը։ Մեր ամբողջ ձեռնարկը կառուցված է կրթության այդ տարիքային խմբի, այսինքն 3-ից 6 տարեկան տարիքային խմբի կրթական չափորոշիչների հիմքով ու զարգացնում է բոլոր այն հմտությունները, որոնք կարևոր են այդ տարիքում։